Բարև ձեզ։ Արցախի հանրապետության առանձին շրջաններից տեղահանված ընտանիքների բնակարանային ապահովության պետական աջակցության ծրագրում վերջերս իրականացվեցին նոր փոփոխություններ, որոնք այսօր կքննարկենք նախարարության կառուցվածքային ստորաբաժանումների առանձին գործառույթներ համակարգող խորհրդական Գահանե Ղարագյուզյանի հետ։ Բարև ձեզ, Տիկին Ղարագյուզյան։ Խնդրեմ ներկայացնեք նախ ինչ փոփոխությունների մասին է խոսքը։ Շնորհակալություն։ Այո, ինչպես նշեցիք, վերջերս կառավարության կողմից հաստատվեցին Արցախի Հանրապետության առանձին շրջաններից տեղահանված ընտանիքների համար բնակարանային մատչելիության ապահովման պետական աջակցության ծրագրում իրականացվող բարեփոխումները, հերթական բարեփոխումները, որոնց հիմնական նպատակը ընտանիքներին, տեղահանված ընտանիքներին առավել բարենպաստ պայմանների առաջարկումն է բնակարանային խնդիրների կարգավորման համատեքստում։ Քանի որ ընթացքում 80-ասիրությունները ցույց տվեցին, որ արկային որոշակի խնդիրներ, որոնք խոչընդոտում են ընտանիքների կողմից իրենց հավաստագրերի իրացման գործընթացին, նշեցնեմ, որ ծրագրի շրջանակներում ծրագրի պայմաններին բավարարող ընտանիքները ստանում են հավաստագրեր, եւ այդ հավաստագրերը երաշխավորում են պետության կողմից հիպոթեքային վարկառությամբ ձեռք բերված գույքի վարկային ամբողջ բեռի մարումը։ Եվ եթե ծրագրով սահմանված սահմանաչափի շրջանակներում է գույքը ձեռք բերվում, ամբողջ բեռը եւ մայր գումարի եւ տոկոսագումարի գծով պետության վրա եւ շահառուն որևէ մասնակցություն չի ունենում վարկի մարման գործընթացին։ Եվ կարևորագույն փոփոխությունը, որը իրականացվեց վերջերս, դա ծրագրի շրջանակներում պահանջվող կանխավճարի չափն է։ Եթե նախկինում դա ձեռք բերվող անշարժ գույքի առնվազն 5%-ի չափով էր, այսինքն, եթե օրինակ շահառուն ձեռք է բերում 10 միլիոն դրամ աշխուղությամբ գույք, ապա նա պետք է պարտադիր կատարեր 5% կանխավճար, այսինքն 500 000 դրամ։ Այժմ այդ չափը իջեցվել է 2.5%-ի եւ նույն 10 միլիոն դրամ աշխուղությամբ գույքի պարագայում շահառուները կատարում են 250 000 դրամ կանխավճար։ Իսկ այն ընտանիքները, որոնք ունեն առնվազն 4 եւ ավելի անչափահաս երեխա, եւ այն ընտանիքները, որոնք բաղկացած են բացառապես 65 տարին լրացած անձանցից, նրանց դեպքում կանխավճարի չափը նվազագույնն է 1%։ Այսինքն նույն 10 միլիոն դրամ աշխուղությամբ գույքի պարագայում ընդամենը 100 000 դրամ։ Տիկին Ղարագյուզյան, արդյոք նույնը կլինի նաև սահմանամերձում տուն գնելու դեպքում կանխավճարի մասին։ Սահմանամերձում տուն գնելու դեպքում ի սկզբանե եղել է կանխավճարը 1%։ Այնպես որ այստեղ փոփոխությունների կարիք չկար։ Հաջորդ փոփոխությամբ սահմանվել են արտոնություններ այն ընտանիքների համար, ովքեր գույքը ձեռք կբերեն կամ կկառուցեն կոնկրետ 48 ոչ սահմանամերձ գյուղերում, որոնց ցանկը հրապարակված է 169 լ որոշման ինկորպորացված տարբերակում հավելվածի տեսքով։ Դրանք այն գյուղերն են, որոնցում ներկայումս տարբեր պետական և սուբվենցիոն ծրագրերի շրջանակներում կառուցվում կամ հիմնանորոգվում են դպրոցներ և մանկապարտեզներ։ Եվ այս գյուղերից ցանկացածում նշեմ, որ դրանք ոչ սահմանամերձ գյուղերն են, ցանկացածում գույք ձեռք բերելու դեպքում աջակցության չափը նախկին 10 միլիոն դրամի փոխարեն կկազմի 12 միլիոն դրամ հանրագումարային մայր գումարի գծով, եւ դրա նկատմամբ հաշվե գրվող 12% տոկոսագումարը ամբողջությամբ կֆինանսավորվի պետության կողմից։ Այս առաջարկով կան արդեն հետաքրքրված քաղաքացիներ։ Այո, արդեն կան քաղաքացիներ, ովքեր փորձել են այս նախագծային փուլում գտնել գույքը, եւ ներկայումս գործընթացը ընթացքի մեջ է։ Հաջորդ փոփոխության շրջանակներում չեղարկվել է այն պայմանը, ըստ որի ձեռք բերվող գույքը վերջին 12 ամիսների ընթացքում պետք է օտարված չլիներ։ Նախկինում այս կետը ներառվել էր, որպեսզի մենք բացառեինք ընտանիքի անդամների միջև արկու վաճառքի գործարքները, որպեսզի պատերազմից հետո սեփականության իրավունքով ընտանիքի անդամին պատկանած գույքը չվաճառվեր ընտանիքի մեկ այլ անդամի, հասկանալով բոլոր ռիսկերը, բայց քանի որ այս ռիսկը փարատվում է մեկ այլ կետով, մենք ավելացրել ենք մեկ այլ կետ, որ պատերազմից հետո ձեռք բերվող գույքը սեփականության իրավունքով պետք է չպատկանի ընտանիքի որևէ անդամի, եւ ըստ էության առհասարակ օտարված լինելու հանգամանքը այլևս ռիսկային չէր, եւ մեր մի շարք շահառուների խնդրանք պահանջով այս կետը եւս չեղարկվել է։ Հաջորդ կետը վերաբերվում է հավաստագրում փոփոխություններ անելուն, եւ այս փոփոխությունների շրջանակներում սահմանվել է ընդհանրակարգը հավաստագրում փոփոխություններ անելու։ Մասնավորապես, եթե ընտանիքի որևէ անդամ մահացել է եւ վերջինիս տվյալը պետք է հեռացվի հավաստագրից, կամ եթե ընտանիքի կազմում կան անդամներ, ովքեր ունեն վատ վարկային պատմություն, ովքեր ունեն փաստաթղթերի հետ կապված որոշակի խնդիրներ, ովքեր պատրաստվում են երկրից հեռանալ կամ ցանկացած այլ պայման, որը կարող է խոչընդոտել վարկավորման գործընթացին, այդ ընտանիքի անդամը կարող է հրաժարվել հավաստագրի իր մասնաճաշից եւ իր անունը դուրս գա հավաստագրից, որպեսզի ինքը ընտանիքի մյուս անդամներին չխանգարի հավաստագրի իրացման գործընթացում։
Եվ բոլոր այս դեպքերում շահառուները պետք է դիմեն աշխատանքի ցուցակական հարցերի նախարարության միասնական ցուցակական ծառայություն Երևանում Նալբանդյան 13 հասցեով կամ մարզային տարածքային բաժիններ եւ գրեն դիմում։ Մահացած անդամի դեպքում մեկ այլ անդամը ներկայացնում է մահվան վկայականը, իսկ հրաժարվող անդամը ինքը անձամբ իր անձահաստատող փաստաթղթով պետք է ներկայանա եւ անձամբ գրի դիմում, որպեսզի մենք համոզվենք, այսինքն դիմում ընդունող աշխատակիցը համոզվի, որ դա իր կամքն է, այլ ոչ թե որևէ մեկը իր կամքի հակառակ իրեն հանում է հավաստագրից։ Եվ 5 աշխատանքային օրվա ընթացքում վերջինիս անունը դուրս է գալիս հավաստագրից։ Գեղարագյուզյան, մինչև առաջ անցնելը մյուս փոփոխություններին, որպեսզի ավելի մատչելի լինի քաղաքացիների համար, թեպետ հիմնական ձեր մեկնաբանության հարցը չի, բայց խնդրեմ պարզաբանեք։ Եթե ընտանիքի անդամներից 4-ն է, ենթադրենք, մեկը ընտանիքի անդամներից ունի վատ վարկային պատմություն, սա այսինքն կարող է անդրադառնալ նրա վրա, որ ընտանիքը չկարողանա իրացնի հավաստագիրը։ Այո, քանի որ մենք ունենք պահանջ, որ ընտանիքի բոլոր անդամները պետք է դառնան ձեռքբերվող գույքի սեփականատերեր։ Իսկ եթե ընտանիքի որևէ անդամ ունի ժամկետանց պարտավորություն, մեր լեզվով ասած, ժողովրդական լեզվով ասած, սև ցուցակում է կամ ԴՀԿ ունի, դա խնդիր է, որովհետև հենց նրա անունով գրանցված սեփականություն, այդ սեփականությունը կարող է բռնագանձվել։ Իսկ վարկ տրամադրող բանկին եւ կամ վարկային կազմակերպությանը իհարկե դա ռիսկային է եւ նա չի համաձայնում նման ընտանիքին վարկ տրամադրել։ Իսկ այս փոփոխությամբ, այսինքն եթե կա անդամ, որը ունի վատ վարկային պատմություն, ինքը դուրս է գալիս հավաստագրից, հետեւաբար ձեռքբերվող գույքը վերջինիս անունով չի գրանցվում եւ այդ ռիսկը այլևս արդիական չի լինում։ Իսկ ամուսինների պարագայում, քանի որ դա համատեղ գույք է ձեռքբերվում եւ անկախ նրանից ամուսնու կամ կնոջ անունը կլինի հավաստագրում, թե ոչ, ինքը քաղորով ավտոմատ դառնում է գույքի սեփականատեր, այստեղ կպահանջվի նաեւ ամուսնական պայմանագիր նոտարով հաստատված, որ վերջինս հրաժարվում է իր մասնաճաշից։ Մեկ այլ շատ կարևոր փոփոխություն վերաբերվում է հավաստագրերի ժամկետներին գործողության։ Եթե նախկին իրավակարգավորմամբ հավաստագիրը ուժի մեջ էր ստանալու պահից սկսած 1 տարի, եւ եթե հաշվի առնենք, որ հավաստագրման գործընթացը սկսվել է 22 թվականի սեպտեմբեր ամսին, շուտով լրանում էր շահառուների մեծ մասի հավաստագրի գործողության ժամկետը, եւ այդ ժամկետը վերջին փոփոխությամբ բոլոր շահառուների համար, անկախ նրանից, թե երբ են ստացել կամ դեռ չեն ստացել հավաստագրերը, սահմանվել է 2024 թվականի հուլիսի 1-ը։ Այսինքն այս պահի դրությամբ շահառուները ունեն բավականին երկար ժամանակ իրենց հավաստագրերն իրացնելու համար։ Շատ լավ, Տիկին Ղարագյուզյան, խնդրեմ նաև ներկայացնեք, թե արդյոք կա տարբերություն կամ արտոնություն այն քաղաքացիների համար, ովքեր որ ընտրում են ոչ Երևանում կառուցել տուն։ Այո, եւ հենց այդ տրամաբանությամբ է սահմանվել աջակցության չափը։ Հա, եթե օրինակ Երևանում գույք ձեռքբերելու պարագայում կամ կառուցելու տուն կառուցելու պարագայում աջակցությունը նվազագույնն է, այսինքն մայր գումարի գծով միջև 8 միլիոն դրամ, եւ դրա նկատմամբ աշխատող 8% է, ինչը ենթադրում է, որ ընտանիքը միանշանակ պետք է ունենա ֆինանսական մասնակցություն գույքի ձեռքբերման process-ում, Հայաստանի Հանրապետության մարզային բնակավայրերում, քաղաքներում կամ գյուղերում ձեռքբերելու պարագայում մինչև 10 միլիոն է մայր գումարի գծով եւ դրա նկատմամբ հաշվեգրվող մինչև 10%-ն է, ապա Արցախում ձեռքբերելու պարագայում եւ նշածս 48 գյուղերում ձեռքբերելու պարագայում աջակցության չափը 12 միլիոն դրամ է եւ 12% տոկոսագումարը, իսկ սահմանամերձ գյուղական բնակավայրում գույք ձեռքբերելու պարագայում մայր գումարի գծով մինչև 14 միլիոն դրամ է եւ դրա նկատմամբ հաշվեգրվող մինչև 13%-ը։ Իսկ կառուցապատման պարագայում մենք ունենք առավելագույն սահմանաչափը 16 միլիոն մայր գումարի գծով աջակցություն։ Երբ սկզբում խոսում էինք ծրագրից, մտահոգություններից մեկը նաեւ նա էր, որ գումարը քիչ է, բայց իթիվս մի շարք փոփոխությունների, բարեփոխումների, որ իրականացվեցին ծրագրում, փոփոխություններ չեղան չափերի հետ կապված։ Կխնդրեմ այդ մասին մեկնաբանություն ու որքանով հաջողվեց ծրագիրը իրականացնել, այսինքն ինչքան գործարք ունենք այս ընթացքում։ Ընդհանուր առմամբ չի կարելի ասել, որ փոփոխություն չեղավ այդ մասով, որովհետև եթե նախկինում մենք ունեինք միայն Երևանի եւ մարզերի ու Արցախի 8 եւ 10 եւ 12 միլիոնները, ապա այս ընթացքում մենք սահմանամերձի կոմպոնենտն ավելացրեցինք, որի պարագայում ձերկբերում ինչպես նշեցի 14 միլիոն է, կառուցապատումը 16 միլիոն։ Իսկ վերջին փոփոխություններով սահմանեցինք գյուղեր 48, իդեպ վարչապետի հանձնարարականն էր, որ այդ գյուղերը, որտեղ կառուցվում են դպրոցներ եւ մանկապարտեզներ, տրվեն արտոնություններ այն ընտանիքներին, ովքեր այդ գյուղերից ձեռք կբերեն գույքը, եւ հենց այս փոփոխությունների շրջանակներում այստեղ 10 միլիոնից դարձավ 12 միլիոն։ Այսինքն անուղակիորեն մենք նաեւ աջակցության չափը ավելացրեցինք։ Եվ փառք Աստծո, այս պահի դրությամբ նախ նշեմ, որ ունենք 3705 ընտանիք, որ այս պահին արդեն ստացել է հավաստագիր, և դրանցից ունենք 914 վարկառման գործարք, այսինքն 914
հիպոթեքային վարկառման պայմանագիր է կնքվել, որից 60-ը կնքվել է հավաստագրերի միավորմամբ, քանի որ մեր կարգը թույլ է տալիս ընտանիքի առավելագույնը 3 անդամի միջև միավորել հավաստագրեր, այսինքն եթե Արցախում երկու եղբայր եւ իրենց ծնողները ապրել են առանձին կամ թեկուզ երկու եղբայր ապրել են առանձին, այստեղ նրանք կարող են միավորել իրենց հավաստագրերը եւ ավելի բարձր արժողությամբ ավելի մեծ գույք ձեռք բերել ցանկության պարագայում։ Եվ այսպես ընդհանուր առմամբ արդեն 974 իրացված հավաստագիր ունենք, այսինքն 974 տեղահանված ընտանիք պետության աջակցությամբ ձեռք է բերել կամ կառուցում է անշարժ գույք։ Նշեմ, որ այդ 974 գործարքները հիմնականում առաջատարը ըստ մարզերի, եթե վերցնենք, Արարատի մարզն է, որ ամենաշատ շահառուները Արարատի մարզում են ցանկացել ձեռք բերել գույքը, Կոտայքի եւ Սյունիքի մարզը եւս առաջատար են։ Ցավոք, քիչ ցանկություն ունեն ձեռք բերել գույք Տավուշի մարզում, դե Երևանում իհարկե կապված է գույքի արժեքի սուբսիդավորվող սահմանաչափի հետ, եւ իհարկե ուրախալի է, որ 8 ընտանիք գույքը ձեռք է բերել Արցախում։ Գեղարագյուսյան, հենց բավարարվում են այն գումարի չափով, որը որ պետական աջակցությունն է ենթադրում, թե կան քաղաքացիներ, ովքեր այնուամենայնիվ հավելումներ են անում։ Հիմնականում սուբսիդավորման չափի շրջանակներում են, բայց ունենք նաև ընտանիքներ, ովքեր կամ հավաստագրերի միավորման միջոցով են փորձում ավելի բարձր արժողությամբ գույք ձեռք բերել կամ ունենում են սեփական ներդրում։ Հավաստագրի միավորում, այսինքն ընտանիքի մի քանի անդամ։ Այո, այսինքն օրինակ 3-10 միլիոն արժողությամբ հավաստագիր, երկու եղբայր եւ իրենց ծնողները, ովքեր այնտեղ ապրել են առանձին։ Միավորում են իրենց 3 հավաստագրերը եւ ըստ էության 30 միլիոն արժողությամբ գույք, շատ լավ գույք կարելի է ձեռք բերել։ Տեղեկատվին հարագյուսյան, քանի որ ծրագիրը, ինչպես արդեն մի քանի անգամ նշեցի, շատ փոփոխությունների է ենթարկվել ու հիմնականում հաշվի են առնվել հենց Արցախցի մեր հայրենակիցների կողմից եկած հետադարձ կապը, իրենց դիտարկումները, առաջարկները եւ այլն, կա արդյոք նորից ինչ-որ նոր քննարկումներ եւ այլն, որ ինչ-որ բացեր դեռ կան, որոնք պիտի լրացվեն։ Այդ հարցը քննարկվում է հերթական փոփոխությունների իրագործման արդյունքում, այսինքն 1-2 ամիս փոփոխությունները իրացնելուց հետո, եթե կհասկանանք, որ այդուհանդերձ գործընթացը կանգնած է եւ առաջ չի գնում, իհարկե այդ հարցը եւս կքննարկվի եւ անհրաժեշտության դեպքում կիրականացվեն նոր փոփոխություններ, բարեփոխումներ, բայց այս պահին դեռևս այդ հարցն արդյական չէ, քանի որ փոփոխությունները նոր են եւ պետք է դեռևս արդյունքներն ամփոփենք։ Շատ լավ, իսկ կան կանխատեսումներ, թե տարեվերջ միջև ինչ պատկեր կունենանք ծրագրի իրացման տեսանկյունից։ Նախնական մենք կանխատեսում ենք, որ առնվազն 1500 շահառու պետք է իրացնի իր հավաստագիրը, իսկ իդեալական արդյունքը կլինի, որ գոնե 2000 ընտանիք միջև 23-ի ավարտը իրացնի հավաստագիրը, ինչի կապակցությամբ 23 թվականի պետական բյուջեյով նախատեսվել է 2 միլիարդ դրամ։ Մինչ ամփոփելը տիկին Ղարագյուսյան, կխնդրեմ եւս մեկ անգամ նշեք, թե որքան ժամանակ ունեն իրացնելու արդեն իսկ ստացած հավաստագրերը։ Եվս մեկ անգամ նշեմ, որ վերջին փոփոխությունների շրջանակում բոլոր հավաստագրերի գործողության ժամկետը սահմանվել 2024 թվականի հուլիսի 1-ը, անկախ նրանից, թե շահառուն երբ է ստացել իր հավաստագիրը կամ ունենք դեռ շահառուներ, ովքեր դեռևս չեն ստացել, իրենց վրա եւս տարածվելու է այդ ժամկետը։ Շատ լավ, շնորհակալություն։ Այսքանն ենք նախատեսել այսօրվա համար, կհանդիպենք